ինչ որ չափով ես տիրապետում եմ մեր ազատամարտիկների եւ զոհվածների եւ վիրավոր ազատամարտիկների կենցաղին, սոցիալ-տնտեսական վիճակին, մի խոսքով վիճակներին։ Մենք ունեցել ենք շատ լավ ընկերներ, ովքեր գիտեք ինչ, այսօր ցավով եմ ասում, որ ունենալով հերոս, մարտական խաչի առաջ աստիճանի ասպետ, ու այդ մարդը սովի մեջ մահացավ եւ երեխաները գերեզմանոցում մուրում էին հացի, փող էին մուրում։ Եվ հարցը այն է, որ շատերն էլ գիտեին դրա մասին եւ չէին կարող, ասենք ու մոտել որ փող կար, նրանք ասենց թողեցին այդ մարդը մահացավ, գնաց, մարդը իրեն տվեց հարբեցողության, իր ցավերը վերցրեց ու սկսեց հարբել, որ մոռանա ամեն ինչը, վերջում մահացավ, նոր ասենք վայ, մահացավ էս թարլանտավեր։ Այդ ուրեմն նորմալ զինվոր էր, չէ՞, լավ զինվոր էր։ Ամբողջ իր ամենը տրամադրեց երկրին, հայրենիքին, ազգին, հասավ միջև նրան, որ ասենք մարտական խաչ ստանալն էլ դա հասարակ բան չի, մարդը պետք է անցնի մի ուղի, որով ապացուցի, որ իրոք այդ իր ստացածը իր համար բան էր։ Երեխեքը մնացին անտեր, մի խոսքով մուրացկանության, քաղցածության, ամեն ինչի մեջ։ Հիմա այդ իրանց վիճակները, ունենք տղաներ, զոհված տղաներ, որոնք ընտանիքներն էլ էլի շատ վատ վիճակի մեջ են, բուժականցի Մուրադը, Արարատից Իվոն, լիքը շատ-շատ, չնայած ցավով եմ ասում, որ մենք ձեռք պարզում եւ պետք է մեր իշխանությունները, պետությունը, մեր երկիրը այդ ամենի մասին մտածեր, չթողներ հասնել այդ աստիճանի, որ մենք խնդրեինք ձեզ, որ օգնելու կամ ինչ-որ բան, բայց այսօր չունենք այդ հնարավորությունը։ Եվ բոլորի վիճակն էլ ազատամ, այն կենթանի մնացած ազատամարտիկների վիճակն էլ մի բարևոք վիճակ չէ, որ կարողանան, ինչքան հնարավոր իրենք անում են, բայց բաներ կան, որ կաշվից դուրս գալով չեն կարողանում անել։ Մենք այսօր ունենք վիրավորներ ունենք, որ այդ աստիճանի վիրավորներ ունենք, որոնք մարդիկ ամաչում են ասել, որ մենք վիրավոր ենք, քանի որ տեսնում են, որ անդամոց լուծեղած ոտ կամ ձեռ կամ աչք գնաց երիտասարդին, զինվորին, ազատամարտիկին, հնարավորություն չի տրվում, չեն կարողանում նրան օգնել։ Այդ եթե նրան չեն օգնում, ես կամ այն մյուսը, ոնց կարան ասել, որ հա ես էլ եմ։ Չէ, կա փաստ, որ ասենք մարդը վիրավորված է, փորձեք նրան էլ օգնել։